Հարգելի գործընկերներ, մի քանի կետի եմ ուզում անդրադառնալ։ Նախ քննարկումներ տնտեսվարողների հետ եղել են, և տնտեսվարողները իհարկե, ովքեր որ օրինականության հետ կապված որևէ խնդիր չունեն, միանշանակ մեզ հետ ունեցած փակ աշխատանքային քննարկումներում կողմ են արտահայտվել կարգավորմանը, որովհետև եթե որևէ մեկը որևէ հանցագործության մեջ ներքաշվելու կամ հանցագործության մասը կազմելու ռիսկ չունի, ինքը որևէ խնդիր չի կարող տեսնել կանխիկ շրջանառության մեջ։ Միակ օբյեկտիվ դիտարկումը, որը մենք լսել ենք ու դա կոմունիկացրել ենք Կենտրոնական բանկի մեր գործընկերների հետ, դա այն է, որ ոչ բոլոր բանկերն են, որոնք որ կրիպտոյով գործարքները կատարում են հաշվի առնելով դաշտի ոչ ամբողջական կարգավորումը, բայց կան բանկեր, որոնք որ կրիպտոյով գործարքներ իրականացնում են, և սա պիտի լինի հիմնական թիրախը, որ Կենտրոնական բանկը այդ ուղղությամբ աշխատի, որպեսզի բանկային համակարգը ավելի բաց լինի այս գործարքների կատարման մասով։ Հետևապես կառավարության կողմից, կառավարության նիստով հաստատված տարբերակի ժամանակահատվածում քննարկումները եղել են, քննարկումները ծավալվել են։ Իհարկե, այնքանով, որքանով դաշտը բերում ենք կանխատեսելիության որոշակի մակարդակի և կանխելու ենք որոշակի հանցագործության ռիսկեր, տրամաբանական է, որ այդպիսի սխեմաների հետ ներգրավված անձանց դեպքում իրենք ցանկություն չեն ունենա, որպեսզի այս կարգավորումը լինի։ Բայց վստահեցնում եմ, որ օրինական դաշտում աշխատող մեր շատ տնտեսվարողներ մեզ հետ ունեցած, ես չեմ ուզում տարանջատել, թե որոնք են դրանք, մեզ հետ ունեցած աշխատանքային քննարկումների ժամանակ լիովին համաձայնել են կարգավորման մասին, որովհետև պրակտիկայում էլ իրենք ևս ընկալվում են որպես հանցավորության, այսպես ասեմ, օջախներ, և պետք է ուղղակի հստակ գծերը քաշենք օբյեկտիվի և ոչ օբյեկտիվ խոսակցությունների։ Ես ասեմ, որ ինչքան էլ որ կարգավորումները այս կամ այն կերպ կարող են օրինակ բանկային համակարգին օգուտներ բերել կամ չգիտեմ մնացյալ անձանց օգուտներ բերել, ներքին գործերի նախարարությունը սպասարկում է բացառապես հանրային շահը։ Եվ եթե մենք տեսնում ենք, որ այս դաշտի չկարգավորված լինելով հանցագործությունների ծավալը մեծանում է, իրավապահ համակարգի առաջնային ազդակը այն է, որ հասկանա, ինչպես կարող է դաշտը կարգավորել։ Դա է պատճառը, որ թե քնչական մարմինների, թե դատախազության և թե դատական համակարգի տեսանկյունից այս առումով կար միասնական կոնսենսուս անկանխիկի ռեժիմի անցնելու մասով։ Իհարկե, ես այս փաստարկը բերելով չեմ քող գցում այն բոլոր մտահոգությունների վրա, որոնք որ այստեղ այս քննարկման հնչեցին, որովհետև իրականում կան այդ մտահոգությունները, և փաթեթի ամբողջական պատկերը մենք կտեսնենք, երբ որ Կենտրոնական բանկի փաթեթը ի վերջո ընդունվի։ Բայց հարգելի գործընկերներ, պետք է նշեմ, որ նույն կառավարության նիստում նաև վարչապետի կողմից հստակ հանձնարարական է տրվել նաև Կենտրոնական բանկին, որպեսզի փաթեթային լուծումները արագացվեն, և ես նաև ցանկանում եմ վերահաստատել մեր այն մոտեցումը, որ ներքին գործերի նախարարությունը իր օրենսդրական նախաձեռնությունները չի պայմանավորում որևէ գերատեսչության աշխատանքների ժամանակացույցով, և եթե մենք նկատում ենք, որ մեր այս կամ այն խնդրի լուծմանը կարող է խանգարել մեկ այլ նախաձեռնության ոչ ժամանակին գալով, կապ չունի օբյեկտիվ են, թե սուբյեկտիվ են այդ պատճառները, մենք ձեռնամուխ ենք լինելու համապատասխան լուծումների առաջ քաշմանը։ Սրա կողքին ես ուզում եմ ինքս անձամբ իմ մոտեցումը նորից վերահաստատել, որ այո, այս լուծմանը պետք է անմիջապես հաջորդեն նաև Կենտրոնական բանկի և ԲՏԱ գործընկերների լուծումները, որպեսզի պրակտիկան չձևախեղվի և մենք որևէ այլ բացասական հետևանքներ չունենանք, բայց միայն վախեր ունենալով և մտահոգություններ ունենալով որևէ, այսպես ասեմ, թեմայի չհարաբերակցվել, չենք պատրաստվում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիգրան Սարգսյան։ Ես պետք է ընդգծեմ, որ ես ողջունում եմ ձեր խորհրդումը, որովհետև իմ համար անձամբ անընդունելի է։ Մի բերեք այս կարգավորումը, սպասեք, ես ամենք ամբողջական կարգավորում ենք բերելու, ծավել լավն ենք բերելու։ Մենք դա լսում ենք, դուք երկու տարի եք լսում, մենք օրինակ ոլորտներ ունենք, որտեղ 5-6 տարի ենք լսում և ավելին, և ենթադրում եմ, որ Հայաստանի անկախ պատմության 30 տարվա ընթացքում շատ են լսել, և պատգամավորների մեր այլ գործընկերները այդ ընդունությունը կա հետևյալ խնդիր, ես fix the broken window տարբերակով ունենք խնդիր, պետք է խնդիրը լուծենք, և խնդիրը պետք է լուծենք արագ, բայց դենց անենք, որ խնդիրը լուծելուց ավելի մեծ վնաս չպատճառենք առնության։ Լավ, հարգելի գործընկերներ, հարց քննարկումն ավարտվեց, Տիգրան Սարգսյան նախագիծը, նոր լրամշակված նախագիծը չի ներկայացվել, չէ՞։
Քիվարցանեմ դնում Հայաստանի Հանրապետության կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու եւ քիչ օրենքներում լրացումներ եւ փոփոխություն կատարելու մասին օրենքների նախագծերի փաթեթը առաջի ընթերցմամբ ընդունելու մասին արձով է կողմ դեմ ձեռնպա շատ բարի Տիգինս Ալեքսանդր դուք լեգումարնիստերին մասնակցելու եք առաջարկեմ խորհրդի ներառել այս հարցը ախնդրում եմ հարգելի գործընկերներ քննարկել եւ առաջարկում եմ խորհրդին քննարկման ներկայացնել առաջարկել խորհրդին քննարկել այս նախագիծը առաջկա լեգումարնիստերի օրակարգում ով է կողմ դեմ ձեռնը պաչկա արձանագրենք որ հանձնաժողով դրական եզակացություն տվեց նախագծին եւ առաջարկես խորհրդին ներկել այն գալիք լեգումարնիստերի օրակարգում շնորհակալություն Տիգին Սարգսյան հարցի քննարկումն արդեն բայց պայմանավորվում ենք որ այս հարցի շրջանակներում մեր քննարկումները շարունակելու ենք մինչև երկրորդ ընթերցում շնորհակալություն